պատրաստում աղմուկի ներքո երեխեքի խաղի ժամն է։ Պատրաստում ենք ֆրանսիական աղցան։ Մեր մրցույթը համեղ հետաքրքիր ու հեշտ բաղադրատոմսի շարունակվում է։ Այսօր պատրաստում ենք Կարենի, կարծում եմ Կարենի անունը, ձեր անունները խնդրում եմ գրեք։ Նալբանդյան, անվան փոխարեն գրված է Նալբանդյան, իմեյլով հասկանում եմ Կարեն Նալբանդյան։ Ինչևից է, այս աղցանը ինձ հետաքրքրել է պարզապես համային առումով, չեմ պատրաստել ու նախընտրում եմ այս ձեր բաղադրատոմսերը, որ ինձ ուղարկում եք, նախընտրում եմ փորձված չեն իմ կողմից։ Երեխեք, մի բան արեք, էլի։ Նախընտրում եմ ձեզ հետ պատրաստել, համ էլ առաջին անգամ եմ փորձելու, իմ անկեղծ կարծիքը գիտեք, որ քաղցր է լինում, ասում եմ քաղցր է, աղի է, համեղ է, համեղ է։ Համ էլ կտեսնեք իմ տպավորությունը, հա, համը զգալուց հետո։ Մի քանի բաղադրիչ է, շամպինյոն սունկը, ֆրանսիական աղցան է, կիտրոնի հյութ, բալզամիկ վինիգր ու բուսայուղ, հա, աղում էի, թողեցի եկա։ Եվ աղելիներու, հիմա անձամբ ինձ այս բաղադրատոմսը իր օրիգինալությամբ է հետաքրքրել, պատրաստենք, տեսնենք ինչ կստացվի։ Բայց աղմուկոտ է լինելու, այդ արդեն հասկացաք։ Հիմա շամպինյոնը արդեն մաքրել եմ 4 թղթով, անձեռոցիկով, արագ-արագ, բարակ, տափակ պետք է կտրատվի։ Հիմա կգամ։ Մի րոպե հելը, դուր արքա։ Actually, you can watch it later. No! Քանի րոպե է տևելու։ Հա, դանակս վերցնեմ, արագ-արագ կտրատեմ, համեմեմ, արդեն պատկերացրեցիք, պարզ ու հասարակ մի բան է։ Ու ինձ թվում է պարտադիր է շամպինյոնի թարմությունը, շատ թարմ պետք է լինի, հում սունկը միայն շատ թարմ վիճակում է համեղ։ Հիմա կտրատեմ, անցնենք առաջ։ Արքա չգամ նորից։ Ուզում եմ նորից գնամ։ Քանի որ աղցանը նորություն է, մի փոքր պատրաստեմ համտեսեմ։ Հետո որ շատ համեղ եղավ, կշարունակեմ պատրաստելը։ Կտրատեցի, ոնց ասել էր Նալբանդյանը։ Աղա արեցի, սունկին աղ զգուշ արեք, համ էլ բալզամիկ էլ կա մեջը։ Ուշադիր համեմեք, հաջան։ I left my iPad on charge and I forgot that I left a piece of chocolate on it. So my iPad was really hot and melted the chocolate, now it's on my lap. Աչքս լույս։ iPad-ը մոռացել եմ, տափացել, It was uncharged and there was a piece of chocolate under it. Now there's chocolate all over my bed. Հա հիմա անկողին թանի կբերես կլվանամ։ I know. Լավ էր, չէ։ Իրենց չի հետաքրքրում, որ հիմա ինչ-որ բան եք նկարահանում։ Գիլա աղջիկս պատմում է, որ շոկոլադը հալեցրել է iPad-ը, անկողինը շոկոլադը։ Այնտեղ էլ կռիվ է գնում երկու եղբայրների մեջ։ Այստեղ կորիզն եմ կորցրել սալատի մեջ։ Բուսայուղը։ Քիչ ավոկադոյի յուղ եմ դնում։ Այ հիմա կխառնեմ։ Տեսնեմ ես ինչ աղցան է։ Ես թարմ սունկ շատ եմ սիրում։ Ահա, ռանչով շատ եմ սիրում, ռանչ թանձրուկով։ Հապա։ Պատրակավ կվերսնեմ։ Ճիշտ եք ասում։ Արքա ջան։ Հասկացողին մեկ ասա, չհասկացողին միլիոն ու մեկ։ Գնաց։ Համով է։ Շատ համով է, անկեղծ։ Ընտիրա։ Ով
ով կմտածեր, չէ՞։ Իսկական հեշտ համեղ ու հետաքրքիր, վերջում էլ գրել են հարողջ։ Իրոք շատ լավ աղցան էր, Նալբանդյան ջան, ապրես։ Դուք էլ փորձեք, սա պարզ մի բան է, ժողովուրդ ջան։ Սա բաղադրատոմս չեմ գրելու, բայց իրոք արժի փորձել, համ օրիգինալ է։ Եթե ուզում եք նոր տարվա համար պատրաստել, մի քիչ նրան հատիկները սիրուն գույն կտան, ուղղակի դիզայնի համար։ Բայց ընդհանուր, այսպես պատրաստես ու ուտես։ Այսօր աղմկոտ էլ կներեք։ Արքա! Վաղուց չէի գորացել, չէ՞։ Կլասիկ արքան։ Շատ համեղ էր։ Բաղադրատոմսերը շարունակեք ուղարկել contact@heghineh.com Հեղինեն գնաց ժողովուրդ ջան, մի հատ երեխեքին հանգստացնում, աղցանը սուտելով, ապրես Նալբանդյան ջան։ Աղիքները գրեք անպայման ու ամեն մեկը թող մեկ բաղադրատոմս ուղարկի, մեկն եմ ընտրելու։ Այսքան բան, հանդիպենք, ես գնացի։ Արքա ջան, քանի